Բաքուն դիմել է Երևանին, ինչպես սպասվում, ըստ այմ 247 կետրոն գրում է։ Բաքուն դրական է գնահատում Հայաստանի, Ռուսաստանի, Ադրբեջանի ղեկավարների Սոչիում կայացած հանդիպումը։ Այդ մասին հայտարարել է Ադրբեջանի նախագահի օգնական նախագահի աշխատակազմի արտաքին քաղաքականության բաժնի ղեկավար Հիքմետ Հաջիևը, գրում են ադրբեջանական ԶԼՄ-ները։ Ըստ Հաջիևի, պաշտոնական Բաքուն պատրաստ է բանակցություններ սկսել Երևանի հետ խաղաղության համաձայնագրի ստորագրման շուրջ։ Ադրբեջանի և Հայաստանի միջև վերջնական խաղաղությունը բուն Հայաստանի շահերից է բխում։ Ադրբեջանը իր հերթին կշարունակի ջանքերը տարածաշրջանում խաղաղության և կայունության ամրապնդման համար, ասել է Հաջիևը։ Հարցը սակարկման ենթակա չէ, Սարգսյան։ Լավրովն ընդգծել է Ռուսաստանի առանցքային դերը Հայաստանի և Ադրբեջանի վիճահարույց հարցերի լուծման գործում։ Ռուսաստանն առանցքային դեր ունի Լեռնային Ղարաբաղում արյունահեղության դադարեցման և Հայաստանի ու Ադրբեջանի միջև վիճահարույց հարցերին կայուն լուծումներ գտնելու գործում։ Այս մասին հայտարարել է ՌԴ կենտրոնում բազմաթիվ տարածաշրջանային հակամարտությունների հաղթահարման ուղված ջանքերը։ Ռուսաստանը կոնկրետ ներդրում ունի նման ճգնաժամերի կարգավորման գործում։ Դա մեր ջանքերն են ուղված ահաբեկիչներին ոչնչացնելուն և Սիրիայում քաղաքական երկխոսությունն առաջ մղելուն, և մեր առանցքային դերը Լեռնային Ղարաբաղում արյունահեղության դադարեցման և Հայաստանի ու Ադրբեջանի միջև վիճահարույց հարցերին կայուն լուծումներ գտնելու գործում, նշել է ՌԴ ԱԳ նախարարը։ Լավրովի խոսքով Ռուսաստանը ակտիվորեն ներգրավված է նաև Աֆղանստանի, Լիբիայի, Եմենի, Իրանի միջուկային ծրագրի շուրջ ստեղծված իրավիճակի, Պաղեստինա-Իսրայելական, Կորեական թերակղզու և այլ թեժ կետերի շուրջ տարվող աշխատանքներում։